իշխանությունների պաշտպանել սեռական փոքրամասնությունների, այս թեմայով բազմիցս խոսվում է բավական թեմայի շուրջ, ոչ են առնում իշխանություններին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցառումներն ապահովելու ԼԳԲՏ անձանց անվտանգությունն ու ազատությունը խտրականությունից։ Ըստ ձեզ մտահոգվելու տեղիք ունեին ԵԽԽՎ պատգամավորները, ինչի արդյունք էր այս ոչ հայտարարությունը։ Գիտեք, երբ որ մենք հաջողվում էինք ընդամենը օրեր առաջ, ես չտեսա այդ մտահոգ պատգամավորներից որևէ մեկին, ով կարող էր մոտենալ մեզ եւ իր մտահոգությունները, այդ 29 ստորագրած պատգամավորները մեզ հետ միասին Ստրասբուրգում էին, եւ եթե նրանք նման լրջագույն մտահոգություններ ունեին, որ Հայաստանում այդ համայնքի շահերը ոտնահարված են, կարող էին մեզ հետ քննարկել նման հարցը, մեզ հետ որևէ հարց չի քննարկվել, ավելին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում տարբեր քննարկումներ են եղել, տարբեր հարթակներում սեռական փոքրամասնությունների հետ կապված, Հայաստանի հետ կապված հարց չի քննարկվել, թե ինչի հետ է կապված իրենց մտահոգությունը, կարծում եմ պիտի դիմել այդ պատգամավորներին, իդեպ ստորագրածների թվում էր նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Լիլիան Մորի Պասկեն, ես կարծում եմ այդ համայնքը իր շահերը պաշտպանում է, այդ համայնքի շահերը ես չեմ նկատել, որ այդպես ոտնահարված լինեն, հատկապես վերջի շրջանում այդ համայնքի շահերը մեծապես պաշտպանվում են Հայաստանի իրավապահ համակարգի կողմից։ Վերջին օրերին նաև Ստամբուլյան կոնվենցիան է քննարկվում, նախորդ իշխանության օրոք է ընդունվել ստորագրվել, հիմա արդեն վավերացման մասին է խոսվում, թեև իշխանական պատգամավորները նշում են, որ կեղծորակարգ է, այսպես առաջ է բերվել իրենց դիմադիր տարբեր գործիչների կողմից արտախորհրդարանական, կարծում եմ, որ ուղղված մոտեցում կա։ Ստամբուլյան կոնվենցիան ընդհանուր առմամբ ըստ ձեզ ինչով է վտանգավոր, արդյոք մտահոգվելու տեղի այստեղ կա։ Նախ ես զարմանում եմ, որ իշխանական պատգամավորները նշում են կեղծորակարգ է եւ արտախորհրդարանական ուժերն են դա բերել օրակարգ, որտեղ Ստամբուլյան կոնվենցիայի մասին ընդհանրապես 2 օր առաջ խոսել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բոթոյանը, ով ողջունել է, որ Ստամբուլյան կոնվենցիան աշատ արագ պիտի գա, քննարկվի եւ հույս է հայտնել, որ այն անպայմանորեն կվավերացվի, այսինքն հենց ինքն է եւ իր թիմակիցներն են Ստամբուլյան կոնվենցիան դարձրել քաղաքական, քաղաքագիտական, լրագրողական, հանրային սեկտորի քննարկման առարկա։ Ինչ վերաբերում է Ստամբուլյան կոնվենցիային, այս պահին ես ձեռնպահ կմնամ որևէ գնահատական հնչեցնելուց մինչ այն պահը, երբ որ մեր սահմանադրական դատարանը ըստ համապատասխան ընթացակարգի, որտեղ կոնվենցիան նախ պետք է գնա սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը պետք է ասի, կոնվենցիան արդյոք համապատասխանում է Հայաստանի սահմանադրությանը, թե ոչ։ Ես լսում եմ շատ հարգարժան իրավաբան Գևորգ Դանելյանին, Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանին, ովքեր հստակ փաստարկված նշում են, որ Ստամբուլյան կոնվենցիան հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, եւ ի դեպ նաեւ նշեմ, որ Եվրոպական միության 28 երկրներից 17-ը չեն վավերացրել Ստամբուլյան կոնվենցիան, ավելին Եվրոպական միության 3 երկրներ՝ Լատվիան, Սլովակիան եւ Բուլղարիան կատեգորիկ հրաժարվել են վավերացնել Ստամբուլյան կոնվենցիան, եւ կրկին ավելին Բուլղարիայի սահմանադրական դատարանը Ստամբուլյան կոնվենցիան համարել է Բուլղարիայի սահմանադրությանը հակասող, իսկ Բուլղարիայի ուղղափար եկեղեցու առաջնորդը կոչ է արել այդ կոնվենցիան չվավերացնել, որովհետև այն հակասում է իրենց ավանդական ընտանեկան արժեքներին։ Ինչ վերաբերում է գործող իշխանության տարբեր ներկայացուցիչների հղումներին, որ Ստամբուլի կոնվենցիան ստորագրվել է 2018 թվականի փետրվարին նախորդ իշխանության ժամանակ, լավ, ստորագրվել է, հիմա եթե իսկապես իրենք չեն ցանկանում վավերացնել Ստամբուլի կոնվենցիան, ապա միջազգային պայմանագրերի ընդհացակարգի համաձայն 1 ռոպեյում իրենք կարող են Հայաստանի ստորագրությունը հետ կանչել այդ կոնվենցիայի տակից։ Ինչևէ, կոնվենցիան դեռևս պիտի գնա սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը երբ որ կասի համապատասխանում է կոնվենցիան կամ չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, այդ ժամանակ ես իմ գնահատականը որպես ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ կհնչեցնեմ, բայց մեկ բան ես վստահաբար կարող եմ ասել, կանանց հանդեպ բռնությունը
պիտի անպայմանորեն դատապարտվի եւ օրենքով պատժվի, այստեղ դրա մասին խոսք լինել չի կարող, իսկ կոնվենցիայում կան ձևակերպումներ, օրինակ գենդերային ինքնություն եւ այլն, որոնց վերաբերյալ մենք իրավունք ունենք մեր սահմանադրական դատարանից ստանալու եզրակացություն, թե արդյոք մեր սահմանադրության մեջ կին եւ տղամարդ եզրույթից բացի որևէ այլ եզրույթ օգտագործված է թե ոչ։ Ձորական, դուք տեսնում եք նաև հակասություն արդյոք այս ամենի մեջ, երբ ազգային ժողովում պատգամավորները նշում են Միքայել Խմբակցության, որ օրակարգում նման հարց չկա, չեն քննարկել եւ այլը, մյուս կողմից կառավարության ներկայացուցիչը Զարուհի Բաթոյանը այլ տեսակետ է հնչեցնում։ Հակասություն տեսնում եք։ Ես տեսնում եմ այստեղ ընդհանրապես անկազմակերպ աշխատանք նույն քաղաքական թիմի, երբ որ նույն քաղաքական թիմի մի թևը տվյալ դեպքում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը ողջունում է Ստամբուլյան կոնվենցիան եւ ասում է, որ լավ է, որ այլևս այն օրակարգում է մեր քաղաքական իշխանության քաղաքական օրակարգում է եւ անպայմանորեն հույս է հայտնում, որ կվավերացվի, այդ թվում նաեւ կառավարության այլ ներկայացուցիչներ, իսկ ձեր ընդմամբ ես ամենայն դեպս բացի մեկ պատգամավորից, որը ի դեպ Ստամբուլյան կոնվենցիայի մասին չի խոսել, Սոֆիա Հովսեփյանը կարծեմ, ով խոսել է սոցիալական ցանցերում այս բռնաբարության հեշթեգի, հա, այս ֆլեշմոբի մասին եւ մարդկայնորեն ի դեպ ես իրեն հասկանում եմ, իր մտահոգությունն է հայտնել, որ ուղղակի չի կարելի հայ կնոջը ներկայացրել որպես երիտասարդ բռնաբարված, իսկ հայ տղամարդուն ներկայացնել որպես բռնարար բռնաբարող, սա տգեղ է եւ եթե այս ամենը արվում է նպատակ ունենալով ինչ-ինչ օրենքներ էսպես փորձել օրենքների համար բարոյահոգեբանական ֆոն ստեղծել, ապա սա ամենաանբարո ճանապարհն է նման խնդիրներ լուծելու համար։ Կգա կոնվենցիան սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանի եզրակացությունից հետո ես որպես պատգամավոր իմ գնահատականը կասեմ, սակայն դուք գիտեք, չեմ թաքցնում, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը մեծագույն մտահոգություններ ունի Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված, ես նշեցի, այնտեղ ձևակերպումներ կան, որոնք չկան մեր սահմանադրության մեջ, նորից եմ կրկնում, կին տղամարդ, այլ երրորդ կատեգորիայի ձևակերպում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա, եւ ինչքան էլ այդ համայնքը բնականաբար ով ինձ հրճակել է իր հիմնական ճշնամիներից մեկը հերթական անգամ վրդովվելու է, ես քաղաքացի եմ, ով գտնում է, որ մեր բոլոր պայմանագրերը, որ մենք պիտի վավերացնենք, պիտի համապատասխանեն Հայաստանի Հանրապետության գերակա մայր օրենքին սահմանադրությանը։ ԼԳԲՏ համայնքը մասնավորապես Լիլիթ Մարտիրոսյանը պահանջում էր ձեր հրաժարականը եւ նշում, որ մարդու իրավունքների հաստաժողովիչ պետք է ղեկավարեք, հիմա էլ նա պահանջում է նաեւ մեկ այլ պատգամավորի, Միքայել Խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հրաժարականը իր արտահայտած տեսակետի համար, ինչպես է սրան վերաբերում, այսինքն այսպես թիրախների շարքը շատանում է։ Գիտեք, ես վերաբերում եմ զավեշտ, ես ինձ համար դա զավեշտ է, որովհետև Լիլիթ Մարտիրոսյանը եւ իր համայնքը չէ, որ ինձ տվել է վստահության քվե, ինձ վստահության քվե տվել են Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ, Բարգավաճ Հայաստանի վստահության քվե տվել են Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր քաղաքացիներ, եւ մենք պատասխանատու ենք մեզ վստահության քվե տված քաղաքացիների համար, նաեւ այն քաղաքացիների համար, ովքեր մեզ չեն տվել վստահության քվե, եւ այդ անձնավորությունը եւ իր, ինչ ասեմ, համույթը չի որոշելու Նաիրա Զոհրաբյանը իր մանդատը վայր դնի, թե մանդատը վայր չդնի։ Այնպես որ նման կարգի հայտարարությունները ես վերաբերում եմ, այսինքն այս որևէ կերպ չեմ վերաբերում, որովհետև ուղղակի այսպես, հա, ինձ համար նման սնամեջ հայտարարությունները ուղղակի առոչինչ են։ Նաև օրեր առաջ մամուլը նշել էր, որ պետք է նաև պատգամավորներին այսպես վերաբերվի, իրենց ունեցվածքի ձեռքբերածի հետ կապված այս ուսումնասիրություն իրականացվի, ինչպես նաև ձեզ հետ կապված նշվում էր, որ Միքայել Խմբակցության որոշ պատգամավորներ
կին պատգամավորներ, կարծում եմ, որ պետք է պարտադիր նաև Զոհրաբյանի, նաև Զարթերի, Հակուստի ձերբերածի հետ կապված ուսումնասիրություն արվի և ներկայացնեք, թե ինչպես եք այդ ամենը ձեռք բերել, և հիմա էլ դուք նաև գրում եք ժամացույց, Շանել ներկայացնել, ինչպես եք վերաբերվում սրան, արդյոք դուք պատրաստ եք ներկայացնել այն ամեն ինչ ձեռք եք բերել և աշխատավարձին համապատասխան։ Գիտեք, ինձ համար զավեշտ է, երբ որ քննարկում են կին պատգամավորի հագուստը և ընդհանրապես արտաքինը, ես կարծում եմ, որ հատկապես կին պատգամավորը պիտի ունենա վայելուչ արտաքին, պիտի ունենա խնամված, հագուստը պիտի լինի վայելուչ և պատադիր չէ այն լինի շատ թանկ, բայց այն պիտի լինի վայելուչ, երբ որ պատգամավորները, ասենք, դահլիճ են մտնում կներեք սպարծիվ կայով, բոթասներով կամ ինչ-որ տարատեսակ մայկաներով կամ ասենք, ես չգիտեմ, ոչ գրագետ դրես կոդով, ես կարծում եմ ճիշտ կլինի, որ այդ պատգամավոր, այդ կանանց և սպարծիվ կայով կամ չգիտեմ բոթասներով դահլիճ մտնող տղամարդկանց հարցը քննարկեն, ինչ վերաբերում է իմ հագուստին, իմ ժամացույցին կամ ես չգիտեմ Զարթերին եւ այլն, իբար գիտեք ինքան ծիծաղել է այդ ամենը, ես ասեմ, որ եթե վեթինգը հասնի պատգամավորներին, ապա ամենայն պատասխանատվությամբ հիմա հայտարարում եմ, ես առաջի պատգամավոր կլինեմ, որ պատրաստ եմ անցնել այդ վեթինգը իր բոլոր ներფერանգներով։ Այսինքն ձերբերածի հետ կապված թաքցնելու խնդիր չկա։ Բացարձակապես ոչի որևէ խնդիր չկա, ինչ ես ունեմ հայտարարագրված է իմ հայտարարագրում, և այնպես որ ես նորից եմ կրկնում, եթե դատավորների վեթինգից հետո որոշեն անցնել քաղաքական գործիչների և պատգամավորների, հա, նաև կառավարության անդամների խորհրդարանի պատգամավորների վեթինգին, ես հիմա հայտարարում եմ, ես առաջի այդ վեթինգ անցնողների առաջի ցուցակում առաջի մարդը պատրաստ եմ լինել կամավոր, նույնիսկ հիմա դատավորներից առաջ ես պատրաստ եմ անցնել այդ վեթինգը, որպեսզի նաև այն կանայք, ովքեր անհանգիստ են իմ հակ ու կապով, իմ ես չգիտեմ արտաքին տեսքով, իրենց հոգեկան մեծ անդոր արգելեմ և վերադարձնեմ իրենց հոգեկան ներքին խաղաղությունը։ Եկին Զորապյան, դուք նշեցիք նաև հագուստի հետ կապված, որ երբեմն ոչ համահունչ, ոչ ազգային ժողովի համահունչ հագուստով են ներկայանում, կարծում եք պետք է նաև այս հարց ավելի խիստ տվի, որը իսկապես պատգամավորին վայել տեսքով գիտեք, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որտեղ հենց այսօր մենք լրագրողների հետ քննարկում էինք դրես կոդի խնդիրը, և ես ձեզ ասեմ, որ ես 12 տարի է խորհրդարանի պատգամավոր եմ, և աշխատակազմի ներքին աշխատանքային կանոնակարգի մեջ հստակ ամրագրված է դրես կոդը, եթե այս աշխատակազմը այդ դրես կոդը չեղյալ չի հայտարարել, և դրես կոդը չի վերաբերում միայն պատգամավորներին, վերաբերում է նաև աշխատակազմին, վերաբերում է պատգամավորների օգնականներին, որովհետև միջանցքներում կարող ես տեսնել, հա, ինչ-որ աղջիկների կներեք պիժամաներով կամ ասենք կամբինացիաներով, իրանց թվում է, թե դա զգեստ է, ասենք վուլգար, հակահիգենիկ, ինչ ասեմ, ստրիպ կլուբի հագուստով մարդիկ կարող են մտնել ազգային ժողով, ես սա համարում եմ ոչ հարգալից վերաբերմունք ոչ միայն ազգային ժողովի հանդեպ, այլ համարում եմ ոչ հարգալից վերաբերմունք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանդեպ, իհարկե յուրաքանչյուրը կարող է իրեն թույլ տալ ազատ ոչի հագուստ, ես երբեմն ինքս կարող եմ ինձ թույլ տալ ազատ ոչի հագուստ, բայց եթե գնում եմ ասենք համերգ կամ գնում եմ իմ ընկերների հետ պիկնիկի, բայց ոչ ազգային ժողովում, ես կարծում եմ, և ես ինքս թերևս ազգային ժողովի խորհրդի նիստերից մեկում կբարձրացնեմ առաջին հերթին պատգամավորների դրես կոդի հարցը, որպիսի նորից եմ կրկնում սպարտիվկաներով, ինչ-որ ճղած մայկաներով, վրան տարատեսակ տատուներ և այլն կամ բոթասներով ազգային կանայք և տղամարդիկ չմտնեն ազգային ժողով։ Հորաբյան, և դառնալով նաև Սևանի խնդիրների, մի քանի օր շարունակ բոլորը ահազանգում են, Facebook-յան էջերում տեղադրում, որ Սևանը ծաղկել է հերթական անգամ, դուք այսօր նշեցիք խորհրդարանում ձեր երեկոյի ժամանակ, որ լալահարաջ այսպես տեքստեր են ասվում և այլն, խնդիրը արդյոք ավելի վաղ չպետք է բարձրաձայն մեր հստակ լուծումներ լինեին և ոչ թե միայն այժմ քննարկում սկսվել։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, գիտեք, ընդհանրապես, եթե նկատել եք, մեզ մոտ էսպիսի մի հայկական հիվանդություն կա, մենք այսպես մոբիլիզանում ենք, մենք այսպես միասնականանում ենք, այսպես, հա, ինչ-որ սկսում ենք շատ պրոբլեմով զբաղվել են ժամանակ,
post factum, երբ որ խնդիրը շատ դեպքերում այլևս դառնում է անլուծելի։ Ես վերջերս եմ եկել Սևանից, ես մեծ կասկածներ ունեմ ընդհանրապես այդ ջրի հիգիենայի հետ կապված։ Նախարարն այսօր ասաց, որ հարակից ափամերձ ռեստորանների ամբողջ այդ արտաթորանքը, գյուղերի այդ ամբողջ արտաթորանքը լցվում է Սևան, իսկ միգուցե ժամանակը եւ շատ վաղուց պիտի այդ ֆիլտրները տեղադրվեին, իդեպ նույն վիճակը Հրազդանում է, երբ որ ես քաղաքապետի թեկնածու էի, ես ուսումնասիրել եմ Հրազդանի ափին տեղակայված բոլոր ռեստորանները եւ նրանց 90%-ը չունեն այն ֆիլտրերը, երբ որ այդ ամբողջ այդ գարշահոտությունը պիտի ֆիլտրվի, նրանք առանց ֆիլտրվելու լցվում են Հրազդան գետ, եւ այդ ժամանակ ես Հրազդան գետի ջրից վերցրեցի փորձանմուշ եւ տարա լաբորատորիա անցկացնելու փորձակնության, եւ պիտի ասեմ, որ բոլոր ծանր, թունավոր, քաղցկեղացին մետաղները Հրազդան գետում կան, եւ հիմա ես երբ որ տեսնում եմ այնտեղ լողանում են տարեց մարդիկ, լողանում են երեխաներ, ես ուղակի ինքս, քանի որ ես երբեմն այդտեղ դուրս եմ գալի վազելու եւ հեծանիվ քշելու, ես ինքս մոտենում եւ հորդորում եմ չլողանալ, որովհետև ես ունեմ Հրազդան գետի ջրից արած փորձանմուշ, ամենածանր, ամենավտանգավոր, ամենաթունավոր քաղցկեղացին մետաղներով Հրազդանի գետը հագեցած է, որովհետև այդ ամբողջ աղբը թափվում է Հրազդան գետ, նույնը Սևանում է, եւ Facebook-ում այո լալահարաշ տեքստեր, որ օ փրկեք Սևանը, Սևանը կործանում է մեր Գեղամա գեղեցկուհին, եւ այլն եւ այլն, եւ ընդհանրապես էլի ես մենք պետք է հասկանանք, որ քաղաքականությունը շատ ավելի ռեալ քայլեր է պահանջում, էմոցիաները դնենք մի կողմ, այսպես այս կեղծ հայրենասիրությունը շատ դեպքերում ես ինձ համար ամենաճիշտ բանը, երբ որ հայրենասիրությունը սարքում է մանրադրա կոպեկ, եւ ով չի ալարում, սկսում է հայրենասիրությունից խոսալ, իր էջերում, սոցիալական կամ իր հարցազրույցներում ինչ որ տենց այսպես լալահարաշ տեքստեր արտաբերել, ոչ, այդքան էմոցիա ծախսելու վրա այդ լալահարաշ տեքստերի կոնկրետ քայլեր արեք, եկեք կոնկրետ հասկանանք, ինչի է միայն 3 Սևանից վերցրել ջրի փորձանմուշ, ինչու 3, երբ որ տևական ժամանակ մենք տեսնում ենք ճահճացած Սևան, տեսնում ենք ծաղկած կանաչած Սևան եւ լսում ենք խնդիրներ, եւ հիմա ես ինչ վստահություն ունենամ կամ դուք ինչ վստահություն ունենաք, որ ձուկը Սևանի սիգը կամ որևէ կամ խեցգետինը իրենք անվնաս են առողջության համար, սա խնդիրներ է, որ համալիր լուծում է պահանջում եւ ոչ թե պահանջում է էմոցիոնալ հայտարարություններ, եւ ես հույս ունեմ, որ բնապահպանության նախարարությունը, որը այդ ներուժը վստահաբար ունի եւ նախարարը շատ լավ տիրապետում է այդ խնդրին, այս պրոբլեմը կկարողանան գոնե հասկանալ պրոբլեմը, միչեվ պրոբլեմը չես հասկանում, այն չես կարող լուծել, բայց սրանով պիտի զբաղվեին ոչ թե այսօր, ոչ թե երեք, այլ շատ ավելի վաղուց։ Եկին ծորաբեն որոշ բնապահպաններ կարծիք էին հայտնել, որ ամեն տարի հատկապես հուլիս ամսին ապաշրջանում եւ այս ամսին ծաղկում է Սևանը եւ ասում են, որ խնդիրը նոր չէ, բայց մյուս կողմից է կարծես թե եթե տեղյակ են եղել, կարող էին ավելի բարձ սպառել խնդրոստաց։ Ես համաձայն եմ ձեզ հետ, լավ, խնդիրը նոր չէ, ամեն տարի այս սեզոնին որոշակի ճահճացման գործընթաց գնում է, բայց այս մակարդակի, այս ռիսկայնության աստիճանի որևէ տարի չի եղել, բայց հիմա մենք որ ասենք, գիտեք, ընդհանրապես այս ձևակերպումը, բա այն նախորդ իշխանության ժամանակ ինչի չէինք ասում, լավ, հասկացանք, հիմա եկեք այդ նախորդ իշխանության, որպիսի այս նախորդ իշխանության էջը փակվի, ինչ եմ առաջարկում, ուրեմն եկեք նախորդ իշխանության բոլոր ներկայացուցիչներին, նրանց բարեկամներին, նրանց մերձավորներին, նրանց հետ երբևէ մեկ բար փոխանակ անցած բոլորին շարենք հանրապետության պատիտակ գնդակահարենք, այդ նախորդ իշխանության թեման փակենք, որպեսզի երբևէ այլևս չասեն, բա այդ եկելա նախորդ իշխանությունից, լավ եկելա, նրանք եղել են հանցավոր անգործներ, հիմա դա արդյոք արդարացում է այդ հանցավոր անգործությունը շարունակելու համար, իմ կարծիքով արդարացում չէ, ի վերջո ժամանակն է փակելու, փակված է, այս մարդիկ չկան այլևս ակտիվ քաղաքականության մեջ, չկան, էջը փակված է, մենք եթե անընդհատ հետ ենք նայելու, անընդհատ ասելու ենք, որ Ստամբուլցյան կոնվենցիան ստորագրել է նախորդ իշխանությունը, ստորագրել է, չեք ուզում, ստորագրությունը հետ կանչեք, միջազգային պայմանագրերը ունեն հստակ պրոտոկոլ, ցանկացած պահի երկիրը կարող է իր ստորագրությունը հետ կանչել այս կամ այն միջազգային կոնվենցիայի, միջազգային պայմանագրի տակից, կամ կարող է վավերացնել այս դրույթների վրա դնելով
ասենք արգելանք ասելով, որ այս դրույթները մենք չենք վավերացնում, այս դրույթները մեր երկրի սահմանադրությանը հակասում են, որ եւ մեր երկրում սրանք չեն կարող գործել։ Ես չեմ խոսում կոնկրետ միայն Ստամբուլյան կոնվենցիայի մասին, ես խոսում եմ ընդհանրապես այս ավանդույթի մասին, ասելով, որ բա այն ժամանակ հասկացանք, այն ժամանակը եթե լավ լիներ, այդ մարդիկ համաժողովրդական ցասման արդյունքում հրաժարական չէին տա։ Նշանակում է նրանք 20 տարի երկիրը հասցրել են փակուղի, որ հերացան այսօր, հերացվեցին, չհերացան, այլապես իրենք իրենց կամքով չէին հերանա։ Ժամանակն է այդ էջը փակելու եւ նայելու առաջ։ Եթե մենք անընդհատ հետ ենք նայելու, մենք երկրի զարգացումը անընդհատ եւ հետեւողականորեն տորպեդահարելու ենք։